Ջորջան Կասկադ, 60 ամիս փուլային վճարում, բազմաթիվ առավելություններ։ Ղարաբաղը մերն էր եւ այլևս մերը չէ խոսույթը, աշխարհքաղաքական թակարդում մեր գտնվելու փիլիսոփայությունն ու հայեցակարգն է։ Իրականությունն այն է, որ Հայաստանի Հանրապետությունը մերը չէր եւ այլևս մերն է։ Իրականությունն այն է, որ մեզ հայտնի բոլոր տարածքները հայկական վերահսկողության տակ եղել են մեր պետության, մեր ինքնիշխանության, մեր անկախության, մեր բարեկեցության, մեր անվտանգության ու մեր ապագայի հաշվին։ Ու մենք դա չենք հասկացել, հարգելի գործընկերներ։ Պիտի խոստովանենք, որ մենք չենք հասկացել դա։ Գուցե եղել են մարդիկ, որ հասկացել ու չեն բարձրաձայնել, որովհետև վախեցել են։ Եղել են մարդիկ, որ եւ հասկացել են, եւ բարձրաձայնել, բայց նրանց կամ չենք լսել, կամ չլսելու ենք տվել, կամ լռեցրել ենք, համոզված լինելով, թե նրանք չեն հասկանում, թե ինչ են խոսում։ Մինչդեռ մենք, այդ մենք, այդ թվում ես, չենք հասկացել, թե ինչ ենք անում, սկսած 1988 թվականից։ Չենք հասկացել, թե ինչ ենք անում եւ արել ենք ամեն ինչ ինքներս մեր դեմ եւ ի հեճուկս մեր պատմության մեզ տված դասերի։ Բայց այսօր մենք կարող ենք ասել, որ մենք կառավարությունը, կառավարող մեծամասնությունը փոխել ենք մեր պատմության կործանարար ընթացքը եւ Հայաստանի Հանրապետությունը դրել ենք ստեղծարար ու խաղաղ պատմության ընթացքի մեջ, ու դա արել ենք մեր նահատակների հետ հոգեվոր ու բարոյական ու հեռակա ու մեր ժողովրդի հետ քաղաքական երկխոսության արդյունքում։ Ու այսօր մեր ժողովուրդը գրում է իր պատմության բոլորովին նոր պետականակենտրոն գլուխը, որտեղ պետությունը միևնույն ժամանակ եւ նպատակ է, եւ միջոց։ Նպատակ է, որովհետեւ մեր ինքնությունը հնարավոր է պահպանել եւ զարգացնել, մեր բարեկեցությունն ու անվտանգությունը հնարավոր է ապահովել պետության պայմաններում, միայն պետության պայմաններում, եւ միջոց է, որովհետեւ պետությունն է մեր ինքնությունը պահպանելու եւ զարգացնելու, մեր բարեկեցությունն ու անվտանգությունը ապահովելու միակ հուսալի միջոցը։ Պետությունը ինքը ինքնություն է, եւ պետությունն է ինքնությունը։ Սրանով արդեն պետությունը եւ նպատակ է, եւ միջոց։ Իսկ պետությունը պահպանել եւ զարգացնել հնարավոր է միայն խաղաղության պայմաններում, եւ մենք այսօր ունենք այդ խաղաղությունը։ Բայց նաեւ պիտի հաշվի առնենք, որ խաղաղությունը նոր է, մանուկ է, դեռևս խոցելի է եւ մեր ամենօրյա խնամքի կարիքն ունի։ Մանավանդ այսօր, երբ այդ մանուկ խաղաղությունը դարձել է պատերազմի եռագլուխ կուսակցության ու նրանց սատարող ուժերի հիմնական թիրախը։ Սիրելի ժողովուրդ, հարգելի ներկաներ, Հայաստանի Հանրապետության եւ Ադրբեջանի Հանրապետության միջև խաղաղություն եւ միջպետական հարաբերություններ հաստատելու մասին համաձայնագիրը ճիշտ է ստորագրված չէ, բայց նախաստորագրված է։ Մենք պետք է հասկանանք ինչ է նշանակում նախաստորագրված պայմանագիր, համաձայնագիր։ Դա նշանակում է, որ դրա բովանդակության շուրջ բանակցությունները ավարտվել են եւ այն փակ է հետագա բանակցությունների համար։ Այսինքն նախաստորագրել նշանակում է արձանագրել բանակցությունների փակումը, ավարտը, փակ լինելը բանակցությունների համար։ Պատերազմի եռագլուխ կուսակցության ներկայացուցիչները մեկը մյուսի հետևից իրար հերթ չտալով խոսում են խաղաղությունը վերաբանակցելու մասին, այն իբր ավելի լավը դարձնելու նկատառումով։ Իսկ կներեք, ով կարող է ապացուցել, որ այդ վերաբանակցման արդյունքում այն փաստաթուղթը ավելի լավն է դառնալու։ Այսօր վերաբանակցելու մասին խոսող ուժերը հանդես են գալիս Ղարաբաղը եւ հարակից շրջանները պարունակող քարտեզներով եւ դա խորհրդանշող դրոշներով։ Այս տրամաբանության զարգացումը անխուսափելի պատերազմ է։ Այս տրամաբանության զարգացումը անխուսափելի պատերազմ է։ Մյուս ուժերը հանդես են գալիս այդ նույն խորհրդանիշների եւ ասելիքի ներքո եւ պնդում, թե Հայաստանը չպետք է բավարարվի իր միջազգայինորեն ճանաչված 29743 քառակուսի կիլոմետր տարածքով։ Այս տրամաբանության զարգացումը նույնպես անխուսափելիորեն բերելու է պատերազմի։ Այստեղ բարձրագույն մաթեմատիկա չկա։ Սա շատ պարզ տրամաբանություն է, եւ այդ տրամաբանությունը մենք տեսել ենք նախորդ շրջանի մեր պատմությամբ։ Այսինքն սա տեսություն չէ միայն, այլև իրականություն։ Բայց եթե նույնիսկ մի կողմ դնենք կոնկրետ այս խոսույթը, այսինքն հələ մի պահ մոռանանք եւ ուշադրություն չդարձնենք դետալներին, խաղաղությունը վերաբանակցելու մասին խոսակցությունը, եթե 50%-ով բացում է ավելի լավ խաղաղություն ունենալու դուռը, 50%-ով էլ բացում է խաղաղություն չունենալու, այսինքն պատերազմ ստանալու դուռը։ Սա անկախ ամեն ինչից։ Սա արդեն քաղաքի ճաշակի հարց չէ ուրեմն, այլ մեր պետության լինել չլինելու հարց։ Եւ պատերազմի եռագլուխ կուսակցությունը մեր պետությունն ու ժողովրդին կործանարար ավանտյուրայի է փորձում մղել։ Այս է պատճառը, որ հստակ եւ աներբա ընդգծում եմ, որ ժողովուրդը, Հայաստանի Հանրապետության քաղաքացին պետք է տեր կանգնի խաղաղությանը, որովհետեւ դա իր խաղաղությունն է, դա իրեն անհրաժեշտ խաղաղությունն է, եւ այն հարվածի ու կասկածի տակ դնելը հավասարազոր է աղետի։ Դա նշանակում է կասկածի տակ դնել բազմաթիվ զոհողությունների գնով ձեռք բերված մեր հաջողությունները։ Իսկ մենք ունենք բազմաթիվ հաջողություններ, բազմաթիվ հաջողություններ։ Եւ ես հիմա կփորձեմ ձեզ համար եւ մեր հանրության համար թվարկել այդ հաջողություններից կարևորագույնը, հույս ունենալով, որ կարևորագույնները, հույս ունենալով, որ ժամանակը կհերիքի դրա համար։ Չնայած այս ձևաչափը ամենալայն ժամանակային հնարավորությունն է տալիս ելույթների առումով։ Ուրեմն 2021-ից 2025 թվականներին Հայաստանի Հանրապետությունում համախառն ներքին միջին տարեկան աճը կազմել է 7.9%։ 7.9%։ Ուզում եմ ընդգծել, որ նույն ժամանակաշրջանում աշխարհում միջին տնտեսական աճը կազմել է 4.1%։ Հայաստանի Հանրապետությունում աճը կազմել է 7.9%։ Համարյա, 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 համարյա կրկնակի ավել։ ԵԱՏՄ-ում նույն ժամանակաշրջանում միջին տնտեսական աճը կազմել է 3.1%, Հայաստանի Հանրապետությունում 7.9%։ Էս էլ համարյա, համարյա, համարյա կրկնակի ավել։ Այսինքն այնտեղ կրկնակից մի քիչ պակաս էր, ստեղ կրկնակից շատ ավելի ավել էր։ Եկեք, որ շատ թվաբանության մեջ չմտնենք, երկու տեղն էլ կրկնակի ավել, համարյա։ 2025 թվականին պետական բյուջեի եկամուտները 2017 թվականի ցուցանիշը իջից ավել են 2.3 անգամ, կամ 1 տրիլիոն 648 միլիարդ դրամով, կամ 4.3 միլիարդ դոլարով, 4.3 միլիարդ։ Էս էլ այն թեմայի շարունակությունն է, բա գողացվածը հետ բերել եւ այլն։ Շարունակության մի մասն է, հեսա ես մյուս մասերին եք անդրադառնամ։ Այս 4.3 միլիարդ դոլարը որտեղից հայտնվեց։ Որտեղից հայտնվեց։ Հայտնվեց այդ բոլոր գողանալու սողանցքները սենց հատիկ, հատիկ, հատիկ համբերատար փակելու առումով։ Կապիտալ ծախսերը 2017 թվականի նկատմամբ, այսինքն կապիտալ ծախսերը դպրոց, մանկապարտեզ, ճանապարհ, ջրագիծ եւ այլն եւ այլն։ 2.9 անգամ աճել են 2025 թվականին։ Եվ սրանք 17-ը 25-ի համեմատ, 25-ը 17-ի համեմատ, բայց սա տարին տարվա հետ համեմատելու տվյալներն են։ Բայց կուտակային տվյալները իրանք ավելի Այն, այսինքն մենք վերցնում ենք մի տարի եւ վերցնում ենք նախորդող հեղափոխության նախորդող մի տարի։ Հիմա երբ որ ժամանակաշրջաններն ենք վերցնում, այդտեղ պատկերը էականորեն ավելի տպավորիչ է։ 2017 թվականի համեմատ հնան, իրական հնա աճը 2025 թվականի արդյունքներով կազմել է 53.9%։ Դուք պատկերացնում եք, 17 թվականի անցնելով կովիդի եւ պատերազմի միջոցով մենք սա իրական հնա, սա անվանականը չի, որովհետեւ անվանականը կրկնապատիկ եւ ավել է։ 53%-ով մենք մեր երկրի տնտեսությունը մեծացրել ենք։ Իմիջիայլոց նույն ժամանակաշրջանում աշխարհում միջին տնտեսական աճը 2016-ից 25 թվականներին կազմել է 3%, Հայաստանում 5.8%։ Այսինքն սա էլ մի ցուցանիշ է, որը հիշարժան է։ Նույն ժամանակաշրջանում ԵԱՏՄ-ում 2018-ից 25 թվականներին տնտեսական աճը կազմել է 2.3%, Հայաստանում 5.8%, ավելի քան կրկնակի։